Այսօր կայացել է Հայաստանի ու Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի 5-րդ հանդիպումը։ Կողմերը շարունակել են սահմանազատման հարցերի քննարկումը։ Արարատ Միրզոյանը մեկնել է Հյուսիսային Մակեդոնիա մասնակցելու ԵԱՀԿ նախարարական 30-րդ համաժողովին։ Այդ ընթացքում Միրզոյանը կարևոր հանդիպումներ է ունեցել։ Կառավարությունը երրորդ երկրներից Հայաստան անձնական օգտագործման ավտոմեքենաների ներմուծման համար առաջարկում է նախատեսել փոխհատուցման հնարավորություն։ Պատճառը երկրում մեծ թվով վրացական պետ համարանիշներով մեքենաների առկայությունն է։ Առաջին անգամ Հայաստանը ժամանել աշխարհահռչակ գրող, հրապարակախոս և փիլիսոփա Նասիմ Թալեբը։ Նա լինելու է գիտության և գործարարության օրեր 2023 համաժողովի հատուկ հյուրը։ Ստեղծվել է Զին Հաբ հարթակը, որը նպատակ ունի աջակցելու զին ծառայողներին և նրանց ընտանիքներին կրթության, աշխատանքի և զբաղվածության հարակից այլ ծառայություններ ստանալու գործում։ Պաշտոնական տվյալներով Ադրբեջանում պահվում է 55 հայ գերի, իսկ ոչ պաշտոնական տվյալներով նրանց թիվը հասնում է 80-ի։ Հայտնել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում հայ ռազմագերիների շահերի ներկայացուցիչը, նաև անդրադարձել առևանգված Վագիփ Խաչատրյանի և Ռաշիդ Բեգլարյանի դատական գործերին։ Ժեստ հոգեբանական կենտրոնը սեմինար է անցկացրել հոգեբանական համայնքի ներկայացուցիչների համար։ Երևանում կանցկացվի կողք կողքի 4-րդ միջազգային ներառական երաժշտական փառատոնը, որի նպատակն է բացահայտել առանձնահատուկ կարողություններ ունեցող ստեղծագործող երեխաներին։ Դիտեք այսօր մեր հիմնական թողարկմանը 19:30-ին։